Համաշխարհային մակարդակում, երբ որ խոսում են համաշխարհային կրոնների մասին, միշտ ընդգծում են 3 հիմնարար կրոնները՝ քրիստոնեություն, իսլամ եւ բուդդայականություն։ Եվ այդ 3-ին ավելացնում են եւս 2-ը, որ ամբողջ աշխարհով տարածված է, սակայն մեկ ազգի շրջանակներում է տարածվում։ Եվ դա հուդայականությունն է եւ հինդուականությունը։ Սա այդպիսի մի դասակարգումն է, մենք սակայն այլ ձևով ենք դիտարկում ամբողջը։ Մենք ասում ենք, որ ուսմունքները բազում են եւ բազում են նաեւ արահետները եւ յուրաքանչյուր ուսմունքի մեջ կան եւս արահետներ, բայց ամենակարևորը, որ ուսմունքը բխի ճշմարիտ, սուրբ եւ այդպես ասած աստվածային սկզբնաղբյուրից մեկ եւ երկրորդը փոխանցվի միայն սուրբ ուսուցիչների կամ իրենց անմիջական աշակերտների կողմից։ Սա հսկայական կարևորության պայման է, որը դրվում է յուրաքանչյուր ուսմունքի հանդեպ։ Եվ ըստ այդմ ասվում է, որ իսկ եթե չի բխում սկզբնական աստվածային մաքուր աղբյուրից, ապա այլևս ուղի չէ, ուսմունք չէ եւ կարող է միայն տանել շեղմանը, իսկ շեղումը շատ ավելի վտանգավոր է, քան ուսմունքի բացակայությունը։ Սա առաջին հիմնարար կարևորագույն տարրերից մեկն է, որ մենք այսօր ուզում ենք ներկայացնել։ Եթե մենք մի քիչ ավելի խորն ենք գնում, ապա մենք նորից եւ նորից մեր բոլոր դասերի շրջանակներում կրկնում ենք, որ բոլոր շնչող էակների կյանքի իմաստը դա զարգացումն է եւ ի վերջո արթնացումը, անկախ դրանից ով ինչպես է այն անվանում եւ ինչպես է գնում այդ ճանապարհով։ Եվ հենց այդ պատճառով մենք, ովքեր գնում են ուղով, ի սկզբանե տալիս ենք մի շարք ուխտեր, ամբողջությամբ տրվել ուսմունքին, հետևել ուսուցիչների փոխանցումներին, անդադար խնդրել բուդդաներին գալ այս աշխարհ եւ տարածել ուսմունքը, բայց մեր հերթին եւս փորձում ենք նպաստել յուրաքանչյուր շնչող էակի հոգեվոր զարգացմանը։ Սա այո, բայց միաժամանակ մենք հասկանում ենք, որ բուդդայականությունը երբևիցե չի եղել հոգևորսական կրոն։ Բուդդայականությունը առկա է, եւ այն ցույց է տալիս հնարավոր ճանապարհ առարթնացում։ Կգնան այդ ճանապարհով, հիանալի, չեն գնա, դա իրենց ընտրությունն է։ Բայց մենք ասում ենք, որ կա երկու հիմնարար դասակարգում բոլոր ուսմունքների։ Մեկը ուղղված է անհատական ազատման։ Եվ մենք ասում ենք, որ անհատական ազատման ուղիները նման են աստղերին։ Իրենց լույսը կա, բայց այնքան ուժեղ չէ, որ տարածվի եւ փրկի բոլորին։ Եվ ավելի բարձր ուսմունքները մենք ասում ենք, որ երբ որ արևը անվակարգով դուրս է գալիս երկնքին եւ տարածում է իր շողերը, դա նման է տատխագատաների գալուն, որ տարածում են ուսմունքը բոլորի համար առանց տարբերակման։ Եվ սակայն ուսմունքի փոխանցման վրա մենք ունենք մի շարք հստակ կանոններ եւ սահմանափակումներ։ Եվ մենք ասում ենք, որ առաջինը տեսնելով թե ինչն է արգելված, իսկ ինչն է կարևորագույն, տուր բոլորին եւ կիրառիր ուսմունքները, որպեսզի պաշտպանես աշխարհիկ մարդկանց մտքերը։ Սա մեզ համար կարևորագույն կանոն է, եւ մենք հասկանում ենք, որ շատ հաճախ հենց պաշտպանելու համար մարդկանց միտքը կարևոր է ասել երբեմն նաեւ քաղաքական տարրեր, եւ հենց դա է պատճառը, որ մենք ունենում ենք քաղաքական ելույթներ, կամ տարբեր ձևերով բացատրել եւ ցույց տալ, թե որն է ճիշտը եւ որն է սխալը, որպեսզի մարդիկ հնարավորինս զարգանան, հնարավորինս չսխալվեն եւ հնարավորինս աստիճանաբար մաքրվեն եւ գնան ճիշտ ճանապարհով։ Եվ նույն կերպ մեծն Գուրու Ռինպոչեն փոխանցում էր իր հիմնարար սրտի աշակերտ Դակենիեշը Ցոգելին։ Ինքը ասում էր. «Տես, յուրաքանչյուր քայլափոխին, որպեսզի բարօրություն բերես բոլոր շնչող էակներին, հետևիր այս 3 կանոններին։ Տուր նրանց այն փոխանցումները, որոնք որ համարժեք են իրենց ունակությունների հետ։ Տուր նրանց այն բացատրությունները, որոնք որ համարժեք են իրենց ընկալունակության հետ։
եւ տուր նրանց այն պրակտիկաները, որոնք որ համարժեք են իրենց ջանասիրության հետ։ Եվ ըստ այդմ փոխանցիր միայն այն, ինչին ինքդ ամուր հավատում ես։ Եվ դա կբերի բարօրություն։ Եվ այդպես մենք փոխանցում ենք այն, ինչ որ ամուր սրտում է մեր, ինչ որ մեր հիմնարար հավատի եւ աղբյուրն է եւ նշանակակետ, բայց նաեւ մենք հասկանում ենք եւ բոլորին մշտապես զգուշացնում ենք։ Անհնար է գնալ առանց ուսուցչի զարգացման ճանապարհով, բայց ել ավելի դժվար է եւ փաստացի մեծ մեղք է, երբ որ փորձում ես փոխանցել ուսմունքը ինքդ ուսուցիչ չհանդիսանալով, կամ երբ որ ինչ-որ ձևով փորձում ես բացատրել քո ընկալումները, բայց նորից որոնք որ չեն գալիս մաքուր աղբյուրից, կամ եթե դու ինքդ մոլորության մեջ ես կամ սխալների եւ այդ ամենի պատճառով դու փաստացի շեղում ես մարդկանց ուղուց, որը խստագույնս վտանգավոր է եւ ըստ այդմ մեծ մեղք, բայց դրանից ել ավելի մեծ մեղք է եւ որևէ կերպ փնովել սուրբ ուսմունքները։ Իսկ Բուդդայի ձեռքը միշտ բաց է եւ եթե մենք որևէ բան չենք հասկանում, ապա պատճառը միմիայն մեր մեջ է։